Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է։ Սովորաբար մեր հաղորդումների ընթացքում անդրադառնում ենք անհատականություններին, զրույցի ընթացքում շոշափելով նրանց աշխատանքային գործունեությունը, ընտանեկան միջավայրը, իսկ այսօր խոսելու ենք տան մասին, մեր տուն հասարակական կազմակերպության։ Այնպես որ միացեք, համեցեք, մասնակցեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ, որ ևս մեկ անգամ համաձայնեցիք հյուրընկալվել մեր տաղավարում և հնարավորություն ընձեռեցիք հասարակությանը ևս մեկ անգամ առնչվելու այս գեղեցիկ կազմակերպության, գեղեցիկ օջախի հետ, որը ես կարծում եմ, որ շատերի հետաքրքրության կենտրոնում կլինի և շատերը կուզեն իրենց ներդրումն ունենալ այս կարևոր գործում։ Մեծ սիրով, սիրելի հեռուստադիտող, ևս մեկ անգամ ներկայացնեմ ձեզ, թեպետ կարծում եմ, որ բոլորից ծանոթ են մեր հյուրերն այսօր։ Մեծ սիրով ներկայացնեմ, ուրեմն մեր տուն հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն Տիգրանուի Կարապետյան, փոխտնօրեն դասյարակչական գծով Մարիամ Կիրակոսյան և տան բնակիչները Արփինե Գրիգորյան և Արփինե Ղազարյան։ ԵՒս մեկ անգամ բարի երեկո։ Եվ այսպես արդեն 10 տարի է գործում այս հասարակական կազմակերպությունը, որը հնարավորություն է տալիս պատանի երիտասարդ աղջիկներին ապահովության զգացում ունենալու, կարևորության զգացում ունենալու, պետքականության զգացում ունենալու, բոլոր այն կարևոր զգացումներն են, որոնք տալիս են մարդուն հնարավորություն ամուր լինելու, չկոտրվելու, շարունակելու, դժվարություններ հաղթահարել, այս կյանքում պարզապես ապրելու համար։ Որոնք են այս 10 տարիների ամենակարևոր ձեռքբերումները ձեզ համար և որոնք են ամենակարևոր դժվարությունները, որոնք հանդիպել եք, բայց կարողացել եք հաղթահարել։ Շատ շնորհակալություն հրավերի համար և քանի որ հոբելյանական առիթով ենք այստեղ, ես սկսեմ խոսքս այսպես, որ շնորհավորեմ մեր տան աշխատակազմին, մեր տան աղջիկներին տասամյակի առիթով, մաղթեմ գեղեցիկ, լավ, արևաշատ օրեր և նաև շնորհավոր եմ այն մարդկանց, ովքեր այս 10 տարիների ընթացքում մեր հետ են եղել, մեր կողքին են եղել։ Ես խնդիրների մասին բացարձակ շատ քիչ եմ խոսում, որովհետև ընդհանուր կարծես թե աշխարհը և մարդկությունը խնդիրներով լի է, բայց քանի որ հարցը կարևոր է, այո, հասարակության մեջ ինտեգրվելը և մանկատան շրջանավարտին հաստատելի կյանքի մեջ, սկզբում հենց դա է նպատակը եղել ամենասկզբից, որ մեր տուն գալով աղջիկները պետք է հաստատվեն, ինքնահաստատվեն, սովորեն, կրթվեն, այն սերը, այն ուշադրությունը, որ իրենք չեն տեսել, ստանան մեր տնից, և ասեմ, որ դա կարծես թե մեզ հաջողվեց, և 10 տարիների ընթացքում շատ-շատ խնդիրներ, նույնիսկ աշխատելով սկսեցինք սովորել, նաև աշխատել, կարծես թե նենց էր, որ ոչ մեկս մասնագետներ չէինք, և միակ խնդիրը իմ համար, որ աղջիկներին կացարան տալ և հետ պահել տրաֆիկինգից, որ այդ տարիների ընթացքում 98-վականներին կարծես թե գլուխ էր բարձրացրել, ցավ էինք ապրում, որ հատկապես ինչու մանկատան շրջանավարտը և առհասարակ ինչու։ Դա եղավ ծրագրի շարշարիտ ուժը, կարծես թե, և այս 10 տարիների ընթացքում ամենամեծ ձեռքբերումը ես իմ կողմից ասեմ, իմ սաներին կայուն հաստատուն, կրթված, ընտանիքի և օջախի հարս տեսնելը, դա իմ համար ամենամեծ ձեռքբերումն էր, նաև ձեռքբերում էր իմ աշխատակազմը, որը 10 տարիների ընթացքում ամենամեծ բարեգործներն էին, որոնք շատ չնչին աշխատավարձով այս մեծ գործի նվիրյալները եղան, ինչու չէ, նաև ասեմ այդ ձեռքբերումներից նաև կարևորը, որ այսօր Էջմիածին քաղաքը, հասարակությունը Էջմիածին քաղաքի ինտեգրվեց այս աղջիկների կյանքի կոչելուն, հաստատելուն և նվիրեց սուրբ այդ քաղաքի սերը, ուշադրությունը և այն ժպիտները մարդկանց, որ ամեն առավոտ դասի գնալիս մեր աղջիկներին ժպտում էին և հպարտորեն ասում,
ai մեր տան աղջիկներն են։ Դա ինձ թվում է բավականին մեծ ձեռբերումներ են։ Ունեցել ենք նաև դժվարություններ, ինչպես բոլոր աշխատանքների մեջ։ Եվ ինչպես բոլոր ընտանիքներում, Եվ հաղթահարել ենք, որովհետև այ երեք միջոցառման մեջ էինք եւ Նվեր Սարգսյան կար, որը ինքը առաջի անգամ էր մեր տուն եկել եւ տպավորված էր։ Ինքը ասեց, ես սոցիոլոգ եմ, ասի գիտեք, ես չգիտեմ մարդ եմ, որ սոցիոլոգ, հոգեբան, հարգում եմ իրանց աշխատանքը եւ դա շատ կարեւոր է։ Բայց այս աղջիկներին, իմ կարծիքով, ինչքան ես 93 թվականից ճանաչում եմ, իրանց պետք է սեր, սեր, որ հոգուց տա գալի, որ սիրես իրանց։ Ուղղակի տաս այդ սերը եւ ստանաս այդ սերը։ Դրա այդ սիրո ուրեմն ուժը ինձ թվում ոչ սոցիոլոգը կարա անի, ոչ հոգեբանը, դա մեր մեջից է, մեր սրտից է գալի, որ իմ աշխատողներին եւ ամբողջ ինչի՞ չէ մեր վարչությունը, մեր աղջիկները այդ են սրտով սիրում ենք իրար եւ այդ սեր տալիս ենք։ Դա ամենալավ բանն է, որ մարդը սիրում է։ Այս նշանակ կարևորագույն սնունդն է մարդու եւ օրգանիզմի եւ մտքի եւ ստեղծագործական մտքի համար եւ բոլոր ապրելու շարժառիթները սիրո ծնունդ են։ Այ այդ սերն է, որ ես մենք շատ ենք սիրում մեր աղջիկներին, տալիս ենք այդ մայրական սերը, որը իրանք չեն։ Ես ամենայնպես ես մենք տենց ենք մեր աշխատակազմով, ինչու՞ չէ, նաև մեր վարչությունը, որը մշակութային է վարչությունը եւ աղջիկները այդ իրենց ձեռքի աշխատանքով, իրենց զբաղվածությամբ նաև այդ վարչության մշակութային կարծես, մշակույթը շատ կարևոր է նաև այդ սերը զգալու համար, այդ սերը իրանք մեջ պահելու համար, ապրեցնելու, պահպանելու։ Իհարկե, մենք անցյալ զրույցին անդրադարձանք այդ հարցին, որ որքան կարևոր է, որ աղջիկները ձևավորվում են այն գեղեցիկ կնոջական մասնագիտություններով ու արհեստներով, որոնք այսօր մի փոքր պակասում են ժամանակի արագության հետ կապված, ռիթմի հետ կապված, այս մոդայիկ շարժումների հետ կապված, որոնք հեռացրել են կանանց իրենց բնությունից, իրենց բնական գործողություններից ու քնքշանքից, կերպարից, բավականին հեռու են տարել։ Երբեմն կին եւ տղամարդ տարանջատելը բավականին դժվար է լինում, որովհետեւ կանայք չեն առնչվում այն կարևոր արհեստների, մշակների հետ, որոնք անմիջական առնչություն ունեն իրենց բնության հետ։ Այնպես որ կարծում եմ շատ մեծ աշխատանք է կատարում, ինչը գնահատում են նաև հայ երիտասարդները, որովհետև կարծես թե փեսացուների պակաս չունեք եւ արդեն քանի աղջիկ է։ Արդեն 6, 16 աղջիկ։ 16 եւ ընտանիքի կազմում։ Այո, այո, որ երկուսն էլ առաջիկայում ծիլերն է սիրոտված, տեսնենք ինչ կլինի։ Այս ամուսնությունների հարցում ուզում եմ խոսել, որովհետև շատ մարդկանց մոտ տպավորությունն է, ինչու հենց մեր տան աղջիկներին եւ նաեւ ասեմ, որ ինչու նրա համար է, որ մեր աղջիկները ավելի հայեցի են դաստիարակվում, նաեւ շատ իսկապես ազատություն չունեն, այն ազատությունը, որ իրենք ունեն, այդ ազատությունը իրենց ձեռքի աշխատանքների մեջ է, իրենց գրքերի մեջ է, որ կարդում են։ Ես դա եմ հասկանում ազատություն, որ իրենք զբաղվում են ինքնազարգացմամբ, ինքնադրսևորմամբ, եւ դա ամենամեծ ազատությունն է, որ հայ աղջիկը պետք է լինի զարգացած, ինչ-որ կանացի ավելի շատ։ Եվ ամուսնության հարցով շատ են դիմում մեզ, ուզում եմ ասել, որ նաև դեպքեր են լինում, նույնիսկ վերջերս դեպք եղավ, որ ոստիկան եկավ, որովհետև ես այդ կնոջը արդեն համբերություն չունեցա, որ իրեն դուրս հրավիրեցի տանից, որովհետև կարծես թե շատերը գալիս են աղջիկներին, այսպես կանգնեք, ջոգենք, չես ուզում ամուսնանաս, եւ դա շատ վիրավորական է, ինչի՞ հենց այդ վերաբերմունքով։ Իրանք գիտեն ուր են գալի եւ տենց հեշտ չի մեր տան աղջիկների ամուսնության առաջարկություն անել, բայց միևնույն ժամանակ շատ աղանդավոր մարդիկ կան, որ կարծես թե իրենց համար դա տենց բազդուր է եւ պիտի ընտրեն, ջոգեն, սեր։ Ես կարծում եմ, որ դրանից նեղվելու, բարդութավորվելու հարկը չունեք, որովհետև առհասարակ մեր հասարակության մեջ ընդունված տարբերակ է, չէ՞, կան ավանդույթներ, աղջիկ ուզելիս գալիս էին ժամանակին, ջուր էին խնդրում, որպեսզի կարողանային ոտքից գլուխ տնտղել, զննել։ Ուզում եմ ասել, նշանակություն չունի, թե մեր տան աղջիկներն են, թե որ տան աղջիկներն են, դա հասարակության թերացումն
lucrurile vorung asticiană barca maraniev, mi-am șanat dezvira vor veluie, nexertelu caric tocitan, vor vedea zilele arată așa ca în cain can mețe, vor duc parza pe zilea vom și unec tahrelu, nexertelu, duc pe chean în tat, iar ceanic, haha, e urahline, vor vedea zilele urahuțean arciuncum, ahcicnere, calhanalu în ujunenal, e mai ranal. E aroht serund tal, mes boloris. Mere acknel lui, s-a stari, ta sa mi-a gheartov, e cu tornic pe tizon ven, dar și-a pneți. Bazmațul meu spas cum faci. Ai rău, ar tenk sunt tornic cu mine, da, sunt nu neng. Galis genumen. Ter șat în linelu, barza pe șat care vrea iura canciuri sa geac tuțiune, e hamahohneri, meț canac nu banacă, vor repet că. MPC mi-a văzut de vorbi, vor pe zi, meng, nema norina, că tânării care chiria ca nu-mi ciunenang. Lave vor ca ne spisi tăneri, lave vor ca o tevan, an o tevan mart ca în samar. Păi, lav că linii vor pe zi, merg hasara cu tânări, ca în aroc ce linii, ca în le arjec linii vor drea care că ce linii. E scuzem, dar astea era cea ca în gățina Andreea Darnang, vor ofetev, cartea este martul de vorman, care vor pulă, da, da, astea era cu tânări, șat care vor ia dastiarea cu tine, va manu casa cum stanal. Inci metodneri e dimum, inci ceva ce apum e porțum aș hate la ciicneri e, vor avea bavacan, deci vare arten hastat vați, arten vor așa chi măta horizon e. Aș care aia spune ceva martcanți, ceva vorbați martcanți, norovi dastiarea chel cam micuțe. Vera dastiarea chel, bavacanin deci var gort în tațe. Iroc deci varuțiunești ca în șat. Բայց մենք փորձում ենք այդ հարցին մոտենալ հետևյալ կերպ։ Մենք ուզում ենք այդ բացը լրացնենք աղջիկների մոտ, այն ինչ որ իրենք մանկատանա ապրելով չեն կարողացել հնարավորություն ունենան, որպեսզի այն թեկուզ մանրուկներ կան, որոնք իրենք տեղյակ չեն, որովհետև ընդհանուրի մեջ են ապրել։ Հասարակ մի բան ասեմ, խոհանոցում օրինակ քանի որ իրենք մանկատանը չեն առնչվել խոհանոցի հետ այդ չափ, գոցե ինչ-որ բաներ արել են, բայց տանը, երբ որ մեր աղջիկները ինչ-որ բան են սովորում, մայրը թեկուզ չի էլ աշխատացնում աղջկան կողքից, բայց ինքը տեսնում է ոնց է աշխատում, սովորում է այդ ամենը. Իսկ մեր աղջիկները չեն ունեցել այդ հնարավորությունը մանկատանը, և այստեղ հիմա այդ բացը լրացնելու կարիք ունեն, բայց իրենք շատ ընդունակ են, մի անգամ ասես նույնիսկ բանավոր, երբ որ մենյուն գրվում է, ասենք նոր ճաշատեսակա, իրենք չգիտեն, բանավոր խոսքով ասում ես, իրենք շատ արագ ընկալում են դա, թեև այդ բացը նաև միայն մեր ասելով չի լինում, Տիկին Կարապետյանը միշտ առիթներ է ստեղծում, որպեսի հրավիրի խոհարարներ, մասնագետներ, որոնք կան և իրենց սովորեցնեն։ Այն մենք մի կարճ ժամանակ առաջ հրավիրել էինք խոհարար, որը եկավ, բազմատեսակ բաներ սովորեցրեց իրենց, որտեվ աղջիկների կազմը անընդհատ փոխվում է և դրա կարիքը միշտ լինում է։ Եվ հիմա իրենց մենյուների մեջ իրենք ամեն անգամ մեկը իրենց ցանկությամբ պատրաստում են նոր ճաշատեսակներ, որոնք ռեստորաններում են պատրաստում և սպասքադրում ամեն ինչը։ Ինչ շատ դուր է եկել այդ համակարգված մոտեցումը, որ մեկը մյուսին փոխարինում են, այսինքն կա օրացուցակ, գրացուցակ, այսպես ասած, որի համապատասխան աղջիկները աշխատում են։ Դա շատ կարևոր բան է, որովհետև և տնային տնտեսուհի է արդեն ձևավորվում, և բացի դա համակարգված ճշտապահանջ լինելու հատկություններ են ձևավորվում կնոջ մեջ, կարծում եմ դարձյալ շատ կարևոր և ճիշտ ուղի է կընտրել։ Եվ բացի դրանից իրենք միայն տնտեսուհիներ չէ, մարդկային հարաբերությունների մեջ իրենք շատ անգամ դժվարություններ ունենում են, որովհետև ընտանիքում ինչպես է լինում փոխհարաբերությունները, էլի այդ բացը իրենց մոտ կա։ Մեր տունը մի տեսակ փոքրիկ մի ընտանիք է, որտեղ կան տարբեր տարիքի մարդիկ, որոնք կարող են իրենց համար լինել իրենց տատիկի տարիքի, մայրիկի տարիքի, քրոջ տարիքի, երիտասարդ և տարիքով մարդկանց, որոնց հետ փոխհարաբերությունները կարգավորելը և իրենց հետ առնչվելը էլի դժվարություն է առաջանում, որը սա մի տեսակ դպրոցի նման մի բան է իրենց համար, կյանքի դպրոց, որ կարողանում են սովորել նաև այդ մարդկային հարաբերությունները։ Դժվարություններ իհարկե լինում են, բայց մենք ունենք անհատական աշխատանքներ,
որ երբ որևէ հարցում դժվարություն է լինում, այդ աղջկա հետ առանձին աշխատում ենք եւ իրեն բացատրում ենք այդ բոլոր նրբությունները, դժվարությունները, որպեսզի կարողանան հեշտությամբ հաղթահարել։ Այս 10 տարիների ընթացքում հանդիպած ամենահաճախ հանդիպած դժվարությունները որոնք են, ուզում եմ հասկանալ մեր հասարակության իգական սեռի բարդությունները կամ խնդիրները հիմնականում ինչում են կայանում։ Ես պատասխանեմ, ասեմ, որ ես որպես ղեկավար ծրագրի իմ համար այս 5 տարվա շրջանավարտների հետ ավելի դժվար է աշխատելը, քանի որ վերջին շրջանավարտները կարծես թե ավելի ազատություն եւ ավելի ուզում են դուրս գնան, դուրս ապրեն, շփումներն ավելի ազատ լինի մարդկանց հետ, այսինքն իրենք ինչ ուզենան, այդ անեն։ Դա իմ համար խնդիր է դառնում, որովհետև մեր կազմակերպությունը, որքանով գիտեք, կարգ ու կանոնով, նույնիսկ մի քիչ խիստ, իրանք այդ խիստը այն 4 կոպիտ խիստը չի ուղղակի, կարգ ու կանոնով կազմակերպությունը, որտեղ ունի իր օրենքները, իր ասելիքը, ինչպես բանակում կամ ինչ-որ որևէ հաստատությունում, որտեղ այս տեսակ աղջիկներ են կամ տղաներ։ Խնդիրը դա է, ինձ համար միշտ զարմանալի է, որ աղջիկը գալիս է, այդ ձեր ասած, զարմանում ես այդ լավ տեղից, որ իր ապագան արևոտ, լուսավորը, բայց ինքը ուզում է գնա։ Ուր գնա, ինքը չգիտի, բայց ուզում է գնա, որովհետև ես ուզում եմ ազատ լինեմ, ազատ, որ ժամին ուզեմ դուրս գամ, այդ ազատությունը իրանք պատկերացնում են, որ փողոց, չգիտեմ, ավելի դժվարություններ, այ դա ինձ ցավացնում է, որ ինչի պիտի ինքը մեր այսքան լավ տեղից ինքը ցանկանա գնա, դա իմ համար մինչև հիմա անլուծելի է, բայց հետո հասկանում եմ, որ մարդը ինքը կարա անհատ որպես, այո, ուզենա դուրս գա, գնա, ասենք, ապրի կամ վարձով, կամ չգիտեմ, հորաքրոջ մոտ, որը ինքը մինչև հիմա մանկատանը մի անգամ չի այցելել, բայց հիմա արդեն ուզում է, որովհետև չափահաս աղջիկը եւ կարող է իրեն օգնի։ Չգիտեմ, տարբեր հարցեր, որ անհատի արդեն ընդհանուր ոչ միայն մեր տան աղջիկների հարցն է, որ ավելի չլսող են դարձել։ Այդքան։ Ես կարծում եմ, որ ազատության ընկալումներն են փոխվել եւ բացի դա ուղղակի գիտակցումը, որ նույնիսկ ծնողներով կյանքի դժվարությունները հաղթահարել բավականին դժվար է եւ կյանքի գայթակղություններին չտրվել բավականին դժվար է, այսինքն պետք է համապատասխան կրթություն, համապատասխան իմաստություն, որը անպայման կորուստների հետևանք է լինելու եւ շատ լավ է, որ կա մի տուն, որը ապահովում է այդ կորուստներից հնարավորինս զերծ մնալ, որովհետեւ այդ կորուստները տարիներ են վերցնում, առողջություն են վերցնում, երբեմն էլ անդառնալի են լինում, են բերում եւ երբեմն նույնիսկ անդառնալի են լինում։ Այս գեղեցիկ արեգակներով, որովհետեւ երկուսն էլ արփի են, արփիներ են, շրջապատված են, ուզում եմ հասկանալ, արդյոք կողմնորոշվել են մասնագիտության ընտրության հարցում, ունեն արդեն կրթական հաստատություն, որին նվիրվել են եւ փորձում են սերտել իրենց կերպարը այդտեղից։ Սկսենք ձեզանից, Արփինե ջան։ Ես արդեն սովորում եմ Երևանի պետական մանկավարժական համալսարանում Գեղարվեստական կրթություն ֆակուլտետում հագուստի դիզայն բաժինը։ Եվ բացի դրսում, այսինքն պետական հաստատությունում սովորելուց, ունենք նաև մեր տանը դասընթացներ, քանի որ մեր տունը մեծ տեղ է տալիս կրթությանը։ Ունենք կրոնի դաս, էսթետիկա, էթիկա, անգլերեն, ռուսերեն, ինչպես նաև ձեռքի աշխատանքներ։ Այդ ձեռքի աշխատանքները պատրաստելուց հետո ունենում ենք ցուցահանդեսներ, որոնք ցուցադրում ենք եւ դրանից մենք մեզ լավ ենք զգում, քանի որ մենք դրանով իսկ ավելի ենք հաստատվում, մեր ձեռքի պատրաստածները մենք կարողանում ենք ցուցադրել, ինչու՞ չէ նաեւ վաճառել, եւ զգում ենք աշխատելու այդ հաճույքը։ Իսկ գրաքննությունն, այսպես ասած, քննություն ավելի շուտ անցկացնում եք տան անդամների, ով ինչպես է հագնվում, ով ինչպես պետք է շպարվի, ինչը որտեղ պետք է դնել, քանի որ մասնագիտությունը արդեն ենթադրում է եւ թելադրում է, որ պետք է աստիճանաբար զբաղվեք նաեւ ընտանիքի պատկերով, այսպես ասած, այո, որպես ոճաբան։ Հա, լինում են, աշխատողների հետ էլ են լինում, ասենք աշխատողների հետ միասին քննարկում ենք, ունենում ենք դասընթացներ կոսմետիկայի հետ կապված, հագուստի հետ կապված, ինչպես ճիշտ հագնվել, դասընթացներ ունենում ենք, աղջիկներին բուժում եք արդյոք, որ դու իրենց ուղղորդես։
Ha, linume în harțer, care în tăvia la acțică gal, e în harțnel, hama patasca nume, ai sa custiră red, e stalise în carțic. Ai, e sorme carmiring, ok? Te sa vezi carmiring, ok? Asta e gena, ne carmiring. Nu, nu, nu. Stiu, mi-am dat Andrei Darnalu, ne-a evit mius alpine, te sneg te mius alpine, din ce arte, ne-a hasi luțiun de runi, e fcornărăș pe lecărtuțean altun, te văd. Բարձրացած ես սովորել եմ մատնահարդար մեր տանը։ Հիմա բայց չեմ աշխատում։ Մեր տանը սովորում եմ մեր տան բոլոր դասերը։ Նոր արփին թվարկեց։ Սովորում ենք տնային տնտեսուհի։ Գորգ եմ գործում։ Գորգագործությունը շատ կարծում եմ գեղեցիկ, մտածելու հնարավորություններ տվող արվեստ է ու անթաց ստեղծագործելու գույների հետ խաղալու հնարավորություն, օրինակ ինձ բերկրանք է պատճառում, չգիտեմ, գորգագործությամբ երբեք չեմ զբաղվել, գործել եմ պարզապես սիրում, բայց միշտ երազանք է եղել ինձ անպայման այդ փորձառությունը ունենալ, այդ զգացողությունները ապրել։ Իսկ արդեն ունեք ինչ-որ պատրաստի գորգ տան համար, գորգիկ կամ փոքրիկ։ Ունենք, մենք Տիկին Կարապետյանի ցանկությամբ գորգ ենք գործել, որպեսզի մեր միջոցառմանը նվեր տանք։ Անակնկալը լինի։ Հա։ Հետո մեր տան լոգոյով, որ մենք 10 տարի, մեր 10 տարին լրանում, այդ լոգոյով ենք գորգ գործել։ Հետո դեռ մանկատանը ես լիքը գորգեր եմ գործել։ Ապրեք, ես կարծում եմ, որ իրենք գորգ են գործում, չէ՞, ես այդ պահը, որ նայեմ, եմ մանավանդ շատ արագ են գործում արփինել, անինել, այն քնարը, որ նվագում են, ոնց որ քնարի վրա նվագեն։ Երաժշտություն է հետևում, էլի, գունային երաժշտություն։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրի ներդրումը շատ մեծ է լինելու տասնամյակի հետ կապված և հասարակության ուշադրությունը էլ ավելի է սևեռվելու, որովհետև մեկ այլ բան է ինչ-որ բան կազմակերպել և սեփական մտքի, սրտի, հոգու կտորը ներ չդնել այդ աշխատանքին և միայն կազմակերպչական հարցով զբաղվել, և բոլորովին այլ բան է, երբ ձեզանից յուրաքանչյուրն իր աշխատանքով, իր մտքով, իր ներկայությամբ դառնում է մասնակից ու ստանում եք այդ ամբողջական մեր տունը հասկացությունը, որը դառնում է ավելի ճանաչելի հասարակության համար և ավելի հասկանալի։ Ինչ մեթոդների եք դիմել, ինչ գործիքներ եք օգտագործել ու տասնամյակը նշելու համար։ Օգտվելով նորից այս գեղեցիկ առիթը ներկայացնելու և հանրությանը տեղյակ պահելու, ասեմ, որ մեր համար մեծ պատիվ է, որ 10-ամյակը հովանավորում է Մեգերյան Կարպետը և Ռաֆի Մեգերյաններ, որ շատ սիրեց ծրագիրը և ինքը ցանկություն հայտնեց ինք այդ ամբողջ ծրագիրը, այդ տոնը իր մոտ նշելու և շատ հետաքրքիր ծրագիր ստեղծվել, իսկապես աղջիկները իրենց ձեռքի աշխատանքով, գորգագործությամբ, այ Անին և Արփինեն և Մեգերյան Կարպետից մի աղջիկ Աբովյան փողոցի խանութի հենց դրսում դրած, մոտ 2 ամիս գորգ գործեցին մեր տուն և Մեգերյան Կարպետ, և դա լինելու է միջոցառման գլխավոր, այսպես ասած, կետերից մեկը, քանի որ դա պիտի լինի աճուրդի հանվի և պիտի վաճառվի, և հետաքրքիրն է նա, որ ամենասկզբում Մեգերյան Կարպետից աշխատակիցներից մեր շատ սիրելի Լեոնիդը մեզ մտածում էր, որ աղջիկները չեն հասցնի և շատ դժվար կլինի ամառվա այդ շոքին, գան էջ միացնից մի քիչ մտավախություն ուներ, որ չեն հասցնի, բայց Անին գիտեք, Առաքելյան, որ արդեն ամուսնացել է և պիտի իրատանն է արդեն, բայց նորից կանգնեց մեր տան կողքին և ինքը գործեց ամբողջ սրտով, ամբողջ այդ 10 տանիրների կարծես թե շնորհակալությունը, սրտին խոսքը այդ գորգի միջոցով ինքը ապացուցեց, որ այո, ես ձեր մեր տան աղջիկն եմ և ձեր կողքին եմ, վերջում Արփինեն միացավ և ստացվեց այդ գորգը, և նաև անակնկալ ունենք, հիմա չեմ ուզում ասեմ, Ռաֆիին, շատ լավ նշելու ենք, ասեմ, որ այս 3 օրը, գիտեք, քաղաքի տոն, Էջմիածնի տոն, Երևանի տոն և մեր տան տոն, 3 կարևոր բան, որ մասնակցություն պիտի ունենանք և հասցնենք այդ ամենը, չգիտեմ, խոնհարում այն մարդկանց, ովքեր մեր տան կողքին են եղել և այս 10 ամյակն էլ պիտի կազմակերպեն և այդ օրը այցելեն, ուրախանան մեր աղջիկների ձեռբերումներով։
Ես կարծում եմ, որ իսկապես այս տոնը հնարավորություն է տալու եւ հասարակության միջամտության ու մասնակից լինելուն եւ բացի դա աղջիկներին էլ առավել մեծ պատասխանատվության զգացում է ավելացնելու, որովհետեւ այդ ուշադրությունը պարտավորեցնող է, չէ՞, որքան ուշադրությունը մեծ է լինում, այդքան պարտականություններն ու պարտավորվածությունը մեծանում է։ Շատ կարևոր գործընթաց է, բայց այստեղ նաեւ շատ կարևոր է խոհակիցների, համախոհների առողջ, ոչ թե ֆիզիկապես, այլ հոգևոր առումով առողջ լինել, այսինքն մարդով անընդհատ աշխատում եւ ապրում է աղջիկների, երեխաների հետ, ովքեր տրավմատիկ կենսագրություն ունեն, նա էլ պարբերաբար վերալիցքավորման կարիք ունի, ապաքինման, այսինքն որոնք են այն ճանապարհները, որոնք դուք տրամադրում եք ձեր գործընկերներին կամ, չգիտեմ, բացի ճանապարհներից, որոնք են այդ միջամտությունները, կա արդյոք երաժշտական երեկո նախատեսված հատուկ անձնակազմի համար? Ասեմ, որ ես արդեն ասեցի, որ մեր տունը, երբ որ ստեղծվեց, վարչություն ստեղծվեց մշակույթի առումով, այսինքն մշակույթային մարդիկ լինեն մեր տան կողքին, մեր տան վարչության անդամներն են Մարտին Հարոնյանը, Զավեն Հարությունյանը, դիպված հաղորդաշարի բազմաթիվ Սուզան Մարգարյանը, որը մեր տան բարի կամքի դեսպանն է, և շատ ուրիշները, ովքեր պատրաստական եղան երեխաներին, աղջիկներին նաև այդ առումով կրթել, մշակույթային առումով, երաժշտական առումով։ Մենք ունենք մեր տան հիմնը, որը գրեց Մարտին Հարոնյանը, և աղջիկները կատարեցին, ամբողջ աստղերը միացան, երգեցին այդ երգը, բայց ամեն մեկից մեջ մի երաժշտություն չի, մի քանի երաժշտություն որպես մարդ, և երբեմն մեր աղջիկների մոտ, որ տխուր այդ երաժշտությունը, այո, հենց այդ երաժշտությունով, ասեմ, որ ամառվա ընթացքում, եթե մեր Facebook-յան էջը նայեք, ասեմ, որ մենք գնում ենք բնության գիրք, ամբողջ Հայաստանը շրջ ժողովության ենք առնում, հատկապես հունիս ամսվա ընթացքում, հունիսին, ինչու հունիսին, եւ որ բնությունը զարթնում է եւ ծաղիկների այդ գույները, սպիտակ ռամաշկեք, կակաչներ, մենք գնում ենք եւ այդտեղ այդ դաշտի մեջ հոգեբանական զրույցներ ենք անցկացնում, նույնիսկ ամբողջ սենց հոգով գոռում ենք, որ սիրում ենք կյանքը, սիրում ենք մարդկանց, դա կարծես թե հենց այն երաժշտությունն է բնության եւ մեր աղջիկների, որը համատեղ ներդաշնակը դառնում եւ դառնում է մի լավ դրական աուրա։ Ամենակարևորը, որ միշտ ես իրանց ասում եմ՝ լավատես եղեք։ Ես ինքս դժվար կյանք եմ տեսել, բայց ես հաղթահարել եմ եւ անցյալս չեմ բզբզում, անելիք չկա անցյալում, պետք նայենք ապագան եւ լավատես լինենք, չտխրենք մի չնչի վաներից, այսինքն կյանքը նենց է, որ կարա անընդհատ քեզ տխրացնի, ոչ թե ապրեցնի, իսկ ես ուզում եմ, որ մեր աղջիկները ապրեն, ապրեցնեն, եւ անկեղծ եմ ասում, իմ համար ամենամեծ հաճույքը, որ մտնում եմ տուն եւ արդեն գիտեն, սուրճ դնեմ, ժպիտով դիմավորում են, նույնիսկ մի հագուստիս ինչ-որ բան տեղ, այս այսօր ես ինձ խառն էի, բայց աղջիկներս մեկը ասեմ փեշս կարեց, մեկը տեսա, որ Կալկուտկա սահած գնաց է, այս ինձ խմբակային ինձ հագցրին, դրանից չգիտեմ հոգիս բերքրան կապրեց, և ասես արածը ջուրը չի գնում, վաղը իրանց կիսուրներին կանեն, իրանց մտերի մարդկանց կանեն, իրենք իրենց կանեն, այո, և այդ ուժը, որ հիմա մեր տանը բոլորը գալիս են, ասում են կարծես թե կախարդական հրաշք տուն է, և մի հատ օջախը, որը բոլորին քաշում է տանը, կարծես բոլորը, որ ասենք գալիս են 5 րոպեի համար, մեր տանը ուզում են մի ժամ, երկու ժամ, ասում են գալը դժվար է, բայց գնալը դժվար է, արդեն հեշտ է, չէ, գալը հեշտ է, բայց գնալը դժվար է, այդ իրանց աուրան է, և 10 տարվա ձեռբերումը, ասեմ նաև ինչից է, որ 10 տարին նշեմ, չեմ կարող չհիշել մեր ամուսնացած այն 5 շրջանավարտ աղջիկներին, ովքեր սկզբում եկան, կարծես առաջի ծիծեռնակներ մեր տանը, 7 աղջիկներ գավառին մանկատնից, և իրանք իրենց սերը, իրենց անփորձությունները, ամեն ինչ կարծես թե իրենցից սկսվեց, և այս ընթացքում 53 աղջիկների կյանքով ենք զբաղվել, 17 արդեն ամուսնացած են, թորների քանակն է բավականին մեծ, բավական է, բայց նրանցից էլ շատ շնորհակալություն հայտնեմ մեր ամուսնացած աղջիկներից, որ իրենց ընտանիքները հնարավորից ձևով պահում են հայեցի, հնարավորից ձևով ապրում են, պահում մեր տան պատին, ունեցել ենք նաև դեպքեր, որ անհաշտություններ ա եղել, դժվար ամեն ընտանիքի նման,
որը երբեմն հարցում են բաժանված չկա ձեր աղջիկների մեջ, կարծես թե ուզում են սրտից մեջ մեղ դնեն կամ դանակով խփեն, ցավացնեն, բայց այդ ինչ թե չեմ ցավաց, ասեմ որ կա, բայց այնքան լավ աղջիկ է ինքը, որ իր գիսուրը իրան պահում է, դրանից ավել բան չեմ կարող ասել, ախր դրանք այնպիսի նուրբ հարցեր են, ամուսնալուծությունը եւ առհասարակ ամուսնությունը կարծում եմ ամենակարևոր, ամենաբարդ ինստիտուտներից մեկն է, որ նշանակություն չունի թե որ տնից է աղջիկը, որ տնից է տղամարդը, դա բարդ գործընթաց է, որի համար ջանքեր ու ճիքեր են պետք, իհարկե աշխատանք է, տղան ու դու ասում ես, գիտեք, ես այդ աղջիկների մասին լսել եմ, ինտերնետով եմ նայել, հերթերն եմ կարդացել եւ արդեն ես ինքս իր հետել եմ աշխատանք կատարում, ինքը եկել է ընտանիքից, ես միշտ առաջին հարցը տամ, քո ընտանիքը գիտի, որ դու եկել ես, կամ իրան չընդունեմ, մինչև իրա ծնողները չգան, նայած թե այդ իրավիճակը, այդ տրամադրությունը ոնց կստեղծվի։ Եվ հետո կարծում եմ ամենակարևորը այս սերն է, որի մասին խոսում ենք, այսինքն գան, չգան, տեսնեն, չտեսնեն, ցանկություն ունենան մեր տան աղջիկներին կնության վերցնել, մինչև սեր չլինի, իհարկե ոչ մեկի ոչ ստիպված են ամուսնացել, բոլորն է սիրահարվել են, իրենց կամքով ամուսնացել, գնացել են, հիմա մեկինը չստացվի, 17-ին ստացվի, արդեն եթե մի հոգու, մեր քաղաքապետը ինձ ասեց Տիգրան ուժան, եթե մի աղջկա կյանք է փրկես համարի, որ մեր տան գործը արված է, դու այդքան բան արել ես, մի նեղ է, եթե մի երեխու հետ վերջերս ուրեմն արդեն գիշեր ցերեք խառնվել այի մոտ, բարձին դե որ մարդը դնում է իր ամեն ինչ օրվա ընթացքում, չէ, միշտ ասում ես խիղճը հանգիստ ես դնում բարձին, չէ, որ այդքան երեխաների կյանք ես ինչ որ ճակատագրեր ես փոխել, որը շատ դժվար է իվան հասկանալի, ասում չէ հանգիստ է, հանգիստ դնում եմ բարձին, որ ձեր կենսագրության դեպքում հատկապես այդքան դժվարություններից հետո այդքան բարակ իրանում ունենալ, այդքան մեծ ուժ և այդքան հավատ, որ ամեն ինչ լավ է լինելու և ես կկարողանամ, դա չի կարելի ուղղակի չգնահատել, մեղք է չգնահատելը։ Ես ուզում եմ հասկանալ, որքանով եք պատրաստ ընդլայնելու, այս բարդ գործընթացը սկսել եք, բայց տարածաշրջանը բավականին մեծ է և խնդիրներ ունեցող աղջիկները դարձյալ շատ են, օգնություն հասցնել տարածաշրջանի այլ հատվածներում գտնվող աղջիկներին նույնպես կարևոր է, կա արդյոք մտադրություն, տրամադրվածություն, ցանկություն մեր տան օջախները շատացնելու։ Չէ, երևի չկա, երևի չկա, անկեղծ ասեմ, ես կուզենայի սկզբից, որ դուք ասեցիք փակվեն մեր տները, անկեղծ, ամեն երեխա ապրի իր ընտանիքում, նույնիսկ մանկատանը չհայտնվի, որպես այո օգնություն, հիմա ծրագիրը բավականին մանավանդ այս տասամյակի առիթով էլ կլինեն ավելի մարդիկ, որ ավելի կճանաչեն և կուզեն օգնեն մեր տանը, սա մի հատ բացառիկ իրադարձությունը, նշել տասամյակ այդքան դժվարություններից, հաղթանակներից հետո և այդքան կարևոր ու պատվավոր մարդիկ են լինելու հյուրերը մեր տան ծննդյան տասամյակի առիթով, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ աղջիկների թիվն էլ կարծես պակասում է, մանկատներից արդեն որ ընտանիքը, պետություն արդեն երեխաներին ընտանիքը վերադարձնում, այն ընտանիքը, որ կարող է պահել, այն ընտանիք չի, որ ընտանիք չի, մայրը, չգիտես, սուրը, հայրը, անհայտ, այս հենց ընտանիքներ, բնականաբար դա ընտանիք չի, իսկ այն ընտանիքներ, ովքեր սոցիալապես ծանր վիճակի մեջ են և ուղղակի սոցիալապես այդ վիճակից դրթված են երեխային մանկատուն տանել, պետությունը գնում է նրան, որ իրենց ընտանիքները ապահով ինչ-որ ծրագիր անի և երեխան ապրի իր ընտանիքում, եթե դա ստացվի, դա ամենամեծ ձեռբերումն եմ համարում մեր լեսուցատնախ հայությանն է, մեր կառավարության, որ այո, ընտանիքում պիտի ապրի երեխան, իրա մոր ապտակը պիտի ստանա, իրա հոր խորհուրդը պիտի ստանա, մենք կողքից ինչքան էլ օգնենք, միևնույն է, այ երեխա կա, այդքան բան անում ես, ինքը գիտի, որ իրա մայրը լավ մայր չի իր համար, բայց իրա մոր զանգից հետո ինքը մի անգամից փոխվում է, ուրիշ կերպար է դառնում, ուրիշ է դառնում, նույնիսկ նեղանում էլ եմ, ասում եմ, մի արա այդպես, որ այո, ասենք մամատ է, բայց այդ մաման չի, որ քեզ միայն ծնել է, բայց ոչ սնել, դա արդեն մամա չի, բայց ինչ անես, գիտեք, նենց բաների ենք բախվում, որ հանրությանը ես չեմ կարող բարձրացնել, նենց բաների, որ ես մտնում եմ իմ սենյակ և աղոթում եմ Աստծուն, այս իրավիճակից ինձ պատվով հանիտեր։ Եվ կարծում եմ միշտ օգնական է ու միշտ հասնում է, հասնում են աղջիկները իրենց տրամադրված ժպիտներով, ինչպես Տիգին Կարապետյանը, ինչպես, այո,
ժպտադեմ եւ պայծառ եւ ուժեղ։ Աղջիկներ, իսկ ամենաբարդ իրավիճակը, որում հայտնվել եք այս ընթացքում, ես չեմ կարող ձեզ հասկանալ, բայց կուզեմ ձեզ հասկանալ, փորձում եմ ձեզ հասկանալ, պատկերացնում եմ, թե որքան դժվարություններ եք ունեցել, ինչ փուլերի միջով եք անցել, սեփական խնդիրները հաղթահարելու, հասարակության մեջ շփմելու, շփվելու, դրսևորվելու խնդիրները հաղթահարելու, բայց այս տան մեջ ամենադժվարը ո՞ր փուլն եք անցնել, ի՞նչն եք ամենադժվարը հաղթահարել։ Ես նախքան մեր տուն գալը ամենադժվարը ինձ համար, որ ես որոշեի որտեղ եմ ուզում գնամ, տատիկիս մոտ, թե կազմակերպություն, իսկ ինձ մեր մանկատան տնօրենը եւ աշխատողները խորհուրդ տվեցին, ճիշտ ուղղություն ցույց տվեցին, որ ես գամ մեր տուն ու այնտեղ սովորեմ։ Ես շատ շնորհակալ եմ իրանց, որովհետեւ ես շատ եմ սիրում այս կազմակերպությունը։ Շատ դժվար է չսիրես ընտեղը, որտեղ դու ընտանիքում ես, բայց զգում ես, որ քեզ սիրում են ինձ ոնց ընտանիքում, քեզ վերաբերվում են ինձ ոնց, որ դու զգաս իրանց ընտանիքի մի մասնիկն ես։ Իսկ ստեղ գալուց հետո այտենց ծանր դժվարություն չեմ ունեցել, ինչ որ դժվարություն ունենում եմ անպայման մեր աշխատողներին կամ երեխեքին ասում եմ, որ մի անգամուց այդ դժվարությունը չծաղկի էլի։ Ապրես կեցես, ամենագլխավորը ընտրություններ, որը ճիշտ կատարել ես։ Իսկ դու Արփինե ջան։ Ինձ համար օրինակ հարմարվելու խնդիրն է, ինձ թվում է յուրաքանչյուր մանկատան երեխայի խնդիրը մանկատանից դուրս կյանքին ադապտացվելու խնդիրն է, քանի որ դու գնում ես մի միջավայր, որտեղ ոչ մոքին չես ճանաչում։ Սակայն երբ ես եկա մեր տուն, մեր աշխատողները ամեն ինչ արեցին եւ օգնեցին, որ մենք շուտ ադապտացվենք եւ ամեն մի փոքրիկ խնդիր նույնիսկ իրենց կողմից արդեն լուծված էր եւ երևի ինձ համար ամենադժվարությունը այդ հարմարվելու խնդիրն էր։ Ես կարծում եմ, որ խորագրի ընտրությունը արդեն դրամադրող է։ Անկախ քեզնից, դու ամեն անգամ մեր տուն ասելով, ջերմությունդ մեծանում է, վերաբերմունքդ ու սերդ փոխվում է, առավել արմատներով կապվում ես այդ մեր տանը։ Ամեն ինչ շատ ճիշտ եւ ապաքինող է։ Գիտեք, դուք շնորհավորում եմ ձեզ, դա Աստված որպեսզի, ասում եմ, կարիքը չլինի, բայց ձեր աշխատանքը լինի գնահատված, աղջիկները լինեն երջանիկ, թորները շատանան, բոլորը լինեն առողջ եւ բոլորը անպայման հիշեն այն կապը եւ այն հնարավորությունը, որը ստեղծել եք դուք իրենց համար։ Ես կուզեմ, որպեսզի մեր տան լինելիության բացատրությունը տանք, առաքելության բացատրությունը տանք եւ դրանով եզրափակեք։ Հիմնականում 2006 թվականին խնդիրը, որ տրաֆիկինգի զոհեր, ասպես ասած, ունեցանք մանկատներից հետո, ծրագիրը այդտեղից ստեղծվեց եւ հաշվի առնելով այդ կարևոր խնդիրը, մեր աղջիկներին հետ պահել վատ ճանապարից, կարծես թե կարքախոսը, ուժ տվող կարքախոսը, մենք ընդհանրապես մեր հայ առաքելական եկեղեցու, մեր աստվածաշունչը, Գին Մայրամը, մեր աղոթքներն ա եղել, մեր կարքախոսը, մեր աղոթքը հզոր բանա, որ մարդուն, եթե ջրին մենք 75%-ը մարմնի մեջ ջուր ա, եւ դա հիշողություն ունի, ինչ դու տասք ու հիշողությանը դու պիտի ստանաս, եւ աղոթքը, որ ջրին ասենք մենք ստանում ենք, վստահ եմ այդ կարքախոսն ա մեր աղոթքը, եւ ամենասկզբից ասեմ, որ նոր էր, ես ինքս չգիտեի, ես գնում եմ մի գործի մեջ, որին տեղյակ չեմ, ուղղակի պիտի օգնեմ, բայց այդ օգնությունը ոնց ա լինելու, ես չգիտեի, այսինքն հակուստը, ուտելիքը, տանիքը, հակրտությունը, բայց այդ հոգեբանական աշխատանքը, որ ընդհանրապես փորձ չունեի, ես դա Աստծո կամքով ու Աստծո նախախնամությունն էր, որ ես կարողացա հաղթահարեմ, եւ ինչու՞ չէ, կարքախոս կար, այքեն, ես կարող եմ, եւ հետո որոշեցինք, որ ամեն մի աղջիկ ունենա իր կարքախոսը, եւ ամեն մեկը ունի իր սենյակում կպցրած, ես կարող եմ, եւ իր կարքախոսը արդեն իր սրտի հոգու մեջ, աղոթքն ա որ մեզ պահում։ Եվ Աստված ա առաջնորդում, ես միշտ ասում եմ Տիկին Կարապետյանին, որ Աստված քո առջևից ա գնում, եւ մենք էլ քո հետևից։ Աստծո բաները ալնա, որ ոչ մեկ հետ ինձ թվում ա տես բան չեր լինի, անենց բաներ, հրաշք, իրական հրաշք։ Իրոք։ Ես կարծում եմ, որ քաղաքի ընտրությունը նույնիսկ
բացատրությունն է դրա։ Էջ միածին վերջի վերջո այն սրբատեղին է, որը եւ հետաքրքիր է, որ ամբողջ քաղաքը ես դից վերաբերում չեմ տեսել, ասենք իրանք եղել են Վանաձոր, Գավառ, տարբեր տեղեր, տնօր մանկատունը իրան սիրե հարգել, ամեն ինչ արել է իրանց համար, բայց որ քաղաքապետը տեսնի մեր աղջիկներին կանչի, գրկի, հարցին ինչպես եք, կամ քաղաքի բնակիչները, ուղղակի հարևանները, ես միշտ ամենտեղ հպարտության ասում եմ եւ օգտվելով արդից, եթե թույլ տաք, շնորհավորում եմ իմ միացնեցիներին իրենց այդ գեղեցիկ քաղաքի տոնի առիթով եւ խոնհարում իմ կողմից այն մարդկանց, այն միացնեցիներին, ովքեր միշտ մեր կողքին են եղել 10 տարիների ընթացքում։ Ես կարծում եմ ձեր աշխատանքը ջուրը չի գնացել եւ վերադարձել է այդ ամբենը տալով, կրկնակին ու երակին ստացել եք եւ այդ մեծացումը, լայնածավալությունը շարունակվելու է եւ մարդիկ էլ ավելի միանալու են, օգնելու են, որպեսզի երջանիկ մարդիկ, երջանիկ աղջիկներ շատ ունենան։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալություն նաեւ ձեզ, վստահ եմ, որ այս պահին պատասխանատվության զգացումը մեծացավ, ցանկությունը ավելացավ կողակիցներին, մեր շրջապատող մարդկանց օգնական լինելու, նեցուկ լինելու, մեր փայփայած ունեցած սեր անպայման տարածելու եւ ընտանիք հասկացությունը կարեւորելու եւ արժեւորելու այնքան, որ երբեք քայքայման եզրին չլինեն եւ երբեք չլինեն աղջիկներ, տղաներ, երեխաներ, մարդիկ, ովքեր կլինեն ընկճված, բարդութավորված եւ ոչ այդքան ամուր այս կյանքի դժվարություններին դիմակայելու համար։ Հանդիպելու ենք վաղը 18:45-ին, դարձյալ ասելու բարև եսը։